Հարսնաձորի լեգենդը սերիալը հասել է իր ամենածանր ու վճռորոշ փուլերից մեկին, որտեղ յուրաքանչյուր կերպարի ճակատագիրը կախված է մի քանի վայրկյանից, մի քանի որոշումից։ Այնինչ տարիներ շարունակ կուտակվել էր, ստեր, վրեժ, ցավ, հիմա միանգամից դուրս է գալիս և քանդում ամեն ինչ։ Սաքոյի գիծն այս պահին ամենաողբերգականն է։ Նա մարդ է, ով ամբողջ կյանքում կարծել է, թե վերահսկում է ամեն ինչ՝ մարդկանց, իրավիճակները, ճակատագրերը, բայց հիմա կանգնած է մի իրականության առաջ, որտեղ ոչինչ չի կարող կառավարել տեղերի ազդեցությունը, Արմոյի մանիպուլյացիաները, սեփական մեղքերի ծանրությունը, բոլորը միասին նրան հասցրել են այն կետին, որտեղ նա այլևս ելք չի տեսնում։ Նրա որոշումը կյանքին վերջ տալ միաժամանակ սարսափելի է և տրամաբանական։ Սա փախուստ է պատասխանատվությունից, բայց նաև ներքին փլուզման արդյունք։ Նա այլևս չի դիմանում իր հիշողություններին, իր արածի գիտակցմանը, բայց հենց այստեղ է Նարեի դերը դառնում վճռորոշ։ Նարեն, ով ամենաշատն է տուժել իր հոր գործողություններից, միևնույն ժամանակ միակն է, ով փորձում է փրկել նրան։ Սա շատ ուժեղ հոգեբանական պահ է։ Նա կարող էր ատել, կարող էր հեռանալ, բայց ընտրում է օգնել։ Սա ցույց է տալիս նրա կերպարի մեծությունը։ Նարին հիմա ոչ միայն ապագա մայր է, այլ նաև մարդ, ով փորձում է կանգնեցնել կործանումը, ավելին այն մարդու համար, ով այդ կործանման պատճառներից մեկն է եղել։ Այս տեսարանները շատ խուզիչ են, որովհետև այստեղ բախվում են երկու աշխարհներ՝ հոր մեղքը, դստեր ներումը։ Միևնույն ժամանակ սյուժեի ամենավտանգավոր գիծը շարունակում է մնալ Արմոն։ Նրա հնարավոր քայլը, Նարեի առևանգումը լիովին համապատասխանում է նրա կերպարին։ Նա այն մարդն է, ով չի կարող ընդունել պարտությունը։ Հայկի ու Նարեի միասին լինելու հնարավորությունը նրա համար նշանակում է վերջ, և հենց այդ պատճառով նա կարող է գնալ ծայրահեղ քայլի։ Առևանգումն այս պահին ոչ միայն հնարավոր, այլ տրամաբանական զարգացում է։ Այդ կերպ նա կարող է վերահսկել իրավիճակը, ճնշել Հայկին։ Բայց այստեղ կա մի շատ կարևոր նրբություն։ Արմոն որքան ավելի կոշտ քայլեր է անում, այնքան ավելի արագ է մոտենում իր անկմանը, քանի որ այդպիսի գործողություններն արդեն չեն կարող երկար թաքնված մնալ։ Հայկի գիծն այս պահին կրկին գալիս է առաջին պլան։ Եթե Նարեի հետ ինչ-որ բան պատահի, հատկապես եթե դա կապված լինի Արմոյի հետ, Հայկն այլևս չի տատանվի։ Նա կդառնա այն մարդն, ով վերջնականապես կկանգնի պայքարի մեջ։ Այսինքն այն, ինչ Արմոն փորձում է անել՝ բաժանել նրանց, կարող է հակառակ արդյունք տալ, ավելի ուժեղ կապել։ Սերիալը հիմա կառուցվում է մի շատ լարված առանցքի վրա՝ կյանք և մահ, սեր և վրեժ, ներել, թե պատժել։ Սաքոյի հնարավոր ինքնասպանությունը, Նարեի պայքարը, Արմոյի վտանգավոր քայլերը, այս բոլորը ցույց են տալիս, որ ավարտը մոտ է, բայց այն լինելու է ծանր։ Շատ հավանական է, որ առաջիկա սերիաներում մի քանի մեծ բախում տեղի ունենա միաժամանակ։ Սաքոյի ճակատագիրը կլուծվի, Արմոյի իրական դեմքն ամբողջությամբ կբացահայտվի, Հայկը վերջնական որոշում կկայացնի, իսկ Նարեի կյանքը նոր ուղղություն կստանա։ Հարսնաձորի լեգենդը հիմա այն փուլում է, որտեղ այլևս հնարավոր չէ կանգ առնել։ Պատմությունը գնում է դեպի վերջ, բայց այդ վերջը լինելու է ոչ միայն սյուժեի ավարտ, այլ նաև բոլոր հերոսների ընտրությունների արդյունք։ Եվ ամենամեծ հարցը մնում է՝ կկարողանա Նարեն փրկել հորը և իր երեխային միաժամանակ, թե այս պատմությունը նորից կխորտակվի Արմոյի մութ քայլերի պատճառով։ Ամենահետաքրքիր զարգացումները դեռ առջևում են, այնպես որ միացեք մեր ալիքին, որպեսզի բաց չթողնեք ամենահետաքրքիր նորությունների մասին առաջինը տեղեկացված լինելու ձեր հնարավորությունը։ Նշենք, որ շատ շուտով հետաքրքիր զարգացումներ են սպասվում, այնպես որ բաց մի թողեք առաջինը տեղեկացված լինելու ձեր հնարավորությունը։ Ինչպես երևում է հեռուստասերիալի հետագա զարգացումներից, ավարտը մոտ է, հանգուցալուծումը շատ սպասելի։ Հեռուստադիտողներն ամենաշատը սպասում են տեսնելու, թե ինչպիսի պատժի է արժանանալու Արմոն, քանի որ այս ամենի մեղավորը հենց Արմոն է, այնինչ կատարվում է այս ընտանիքների շուրջ։ Հեռուստադիտողներին հետաքրքիր անակնկալ է սպասվում։ Ո՞վ է սպանել Նարեի եղբորն իրականում։ Ինչ է կատարվել տարիներ առաջ։ Ո՞վ է ձորը նետել Արփիին։ Ո՞վ է սպանել Աբոյի ընտանիքին և ով է դրա համար պատասխան տվել։ Ինչու են թշնամացել Սաքոյի ու Հայկի ընտանիքներն։ Արդյոք Սաքոն իրավացի է եղել այս ամենում,
թե շատ հետաքրքիր նրբություններ կան կիմանաք ընդամենը ժամեր անց։ Խոստանում ենք ամենահետաքրքիր ու քննարկվող տեսանյութն ենք բերելու, որտեղ կբացահայտենք շատ գաղտնիքներ հեռուստասերիալի շրջանակներում, իսկ Ելենա Արշակյանի նոր աշխատանքի նախագծքն ու նախաձեռնություններն արդեն սկսվել են, և շատ շուտով Ելենա Արշակյանն ու իր թիմը հեռուստադիտողների դատին կներկայացնեն նոր ու հետաքրքիր սերիալ։ Այնպես որ չմոռանաք նաև այս տեսանյութի մեկնաբանություններ բաժնում գրել, թե Ելենա Արշակյանի հաջորդ նախագծում այս դերասաններից ում կցանկանայիք տեսնել և ինչպիսի կերպարներում։